4 տարի անընդմեջ կազմակերպվող Լիզինգ Էքսպո ցուցահանդեսը այս տարի էլ բոլոր սարքավորումները մեկ հարթակ է բերել։ Ավելի քան 75 հայտնի տեխնիկայի և սարքավորման բրենդներ, շուրջ 70 տաղավարներ, ավելի քան 25 մարդատար և կոմերցիոն ավտոմոբիլային բրենդներ։ Մասնագիտացված այս ցուցահանդեսի ընթացքում գործարարները գտնում են անհրաժեշտ առաջարկներ բիզնեսի արտադրական ծավալները մեծացնելու համար, հանդիպում են ոլորտի բոլոր նորարարություններին և ստանում շահավետ առաջարկներ։ Ցուցահանդեսը առանձնակի նշանակություն ու կարևորություն ունի, որովհետև նպաստում է գործարար համայնքի ուժեղացմանը, հզորացմանը և Լիզինգ Էքսպոյի շնորհիվ մեր գործարարները հատկապես կարողանում են ձեռք բերել նորագույն տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումներ ու տեխնիկա և մեծացնել իրենց բիզնեսի արտադրական ծավալները, լինել ավելի մրցունակ շուկայում և նաև կարևոր ենք համարում, որ մենք օղակենք, որ այդ ներդրումը բիզնեսի համար կատարվի ավելի լավ պայմանով, հարմար պայմանով։ Այս տարի ցուցահանդեսը մեծ հետաքրքրություն է առաջացրել ոչ միայն գործարար շրջանակում, այլ նաև քաղաքացիների։ Նախագրանցում է կատարել ավելի քան 10,000 մարդ։ Կան նաև հյուրեր արտասահմանից։ Ուրախ ենք նաև արձանագրել, որ վեց ֆինանսական կառույց շարունակական կերպով միանում է Լիզինգ Էքսպոյին և բերում է հատուկ առաջարկներ Լիզինգ Էքսպո, որպեսզի մեր գործարարները ավելի լավ պայմաններով կարողանան ձեռք բերել այդ սարքավորումները։ Նաև կարևոր է նշել, որ հայրենական արտադրողներն ու մատակարարները բավականին շատ են։ Դուք երբ շրջեք, կտեսնեք արդեն, թե ինչքան շատ հայ արտադրողներ կան Լիզինգ Էքսպոյում, որոնց արտադրանքը մրցունակ է ինչպես ներքին շուկայում, այնպես էլ դրսի շուկայում։ Այստեղ կա շինարարական տեխնիկա, արևային վահանակներ, ինչպես նաև գյուղատնտեսական սարքավորումներ։ Սպեցմաշ ընկերությունը, որը հիմնադրվել է 2013 թվականին, այսօր հանդիսանում է շինարարական և գյուղատնտեսական տեխնիկայի առաջատար ներկրողներից մեկը Հայաստանում։ Ընկերությունը ներկայացնում է միջազգային հայտնի բրենդներ և համագործակցում ոլորտի առաջատար արտադրողների հետ։ Մենք ներկայացնում ենք միջազգային և առաջատար այնպիսի ընկերություններ, այնպիսի ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչն ենք, ինչպիսին FAW Truck-ը, Case-ը, New Holland-ը, CNH-ը, Weichai-ը, Lugong-ը, Dongfeng-ը և այլ առաջատար ընկերություններ։ Սպեցմաշը հանդես է գալիս հատուկ լիզինգային առաջարկներով, որը օգտագործում է միայն Էքսպոյի 3 օրվա ընթացքում։ Լիզինգ Էքսպոն հանդիսանում է մի շատ հետաքրքիր և կարևորագույն հարթակ այս ոլորտում, որտեղ զետեղված են և բիզնեսը, և ֆինանսական այլ կառույցները, և կարող ենք մեր բրենդները ներկայացնել։ Այս 3 օրվա ընթացքում առաջարկում ենք հատուկ լիզինգային պայմաններ, շատ շահավետ մեր գործընկերների համար, որպեսզի կարողանան հաճախորդները իրենց ներդրումները կատարեն ու իրենց բիզնեսը զարգացնեն։ Գյուղատնտեսական արտադրությունների նախագծման, սարքավորումների արտադրության, մոնտաժման և սպասարկման մեջ մասնագիտացած Սթիլ Ստանդարտ ընկերությունը Լիզինգ Էքսպոյին այս տարի ներկայացնում է գյուղմթերքի վերամշակման սարքավորումներ, ներառյալ բանջարեղենի և տարաների լվացման մեքենաներ։ Արդեն երրորդ անգամն է մասնակցում ենք Էքսպոյին։ Բոլոր մասնակցություններից հետո ունեցել ենք բավական մեծ պատվերներ, նաև ծանոթություններ բիզնեսի զարգացման առումով և Էքսպոն որպես այդպիսին ցուցադրություն և լիզինգ ֆինանսավորումը մեր համար շատ դրական է։ Այս պահին սուբսիդավորումով սարքավորումների ձեռքբերումը, արտադրությունները նախընտրում են ու կարողանում են արդեն արդիականացում իրականացնել։ Ավելի քան 20 տարվա փորձ ունեցող Էքսփակ ընկերությունը ներկայացնում է սննդի արտադրության, վերամշակման, փաթեթավորման համար նախատեսված ժամանակակից սարքավորումներ։ Ընկերությունում նշում են՝ յուրաքանչյուր պատվեր մշակվում է անհատական մոտեցմամբ։ Ներկայացված սարքերը հիմնականում հանդիսանում են նորություններ կամ կատարելագործված մոդելներ, օրինակ, այս սարքը նախատեսված է թթվասերի կամ ոչ միայն թթվասերի, կաթնամթերքի լցնող, փակող սարք է ինքը, նախատեսված է կաթնամթերքի արտադրության և փաթեթավորման համար։ Մյուս սարքերը նախատեսված են շշերի մեջ ինչ-որ բաներ լցնելու և փաթեթավորելու համար ու տեսականին տարբեր է, օրինակ, սա լրիվ ավտոմատացված համակարգ է, նա էլ է ավտոմատացված շշերի համար, ունենք կիսաավտոմատ տարբերակները, ունենք սառը սուրճերի համար ինչ-որ լցնող, փակող սարքեր, տեսականին մեծ է, հիմնականում պատվերը միշտ քննարկում ենք հաճախորդի հետ, եւ սկսում ենք սարքերի արդեն նախագծումը ու արտադրությունը։ Տրանսպորտային միջոցներ, էլեկտրամոբիլներ, բեռնատար ու մարդատար։ Inter Cars Armenia ընկերությունը Հայաստանում ներկայացնում է երեք էլեկտրական մեքենաների բրենդ, հանդիսանալով դրանց պաշտոնական եւ բացառիկ ներկայացուցիչը։ Ընկերությունը համագործակցում է Չինաստանի խոշոր ավտոկոնցեռների հետ եւ Leasing Expo-ին ներկայացել է 7 մոդելով, ընդգրկելով ինչպես մարդատար, այնպես էլ բեռնատար էլեկտրական եւ հիբրիդային մեքենաներ։ Ամենամեծ տաղավարներից մեկն է, որտեղ փորձել ենք ներկայացնել ամբողջական մոդելային շարք, որտեղ ցանկացած գնորդ, ընտանիք թե բիզնես կարող է գտնել իր պահանջներին համապատասխան էլեկտրական կամ էլեկտրական հիբրիդ մեքենաներ։ Ունենք եւ միայն էլեկտրական մարտկոցով եւ նաեւ հիբրիդային տարբերակներ, ընդ որում շատ հետաքրքիր մոդելներ ունենք նաեւ բեռնատարներից։ Եթե բեռնատարները ավանդաբար Հայաստանում համարվում են միայն Երևանի փոքր կենտրոնը սպասարկող բեռնատար մեքենաներ, մենք կարողացել ենք փոխել այդ կարծրատիպը եւ այսօր ներկայացնում ենք նաեւ 400 կիլոմետր մեկ լիցքավորմամբ վազք ունեցող բեռնատարներ, որոնք կարող են ոչ միայն Երևանը սպասարկել, այլ նաեւ Գյումրին, Վանաձորը, Եղեգնաձորը եւ շատ այլ հեռու մարզեր եւ մարզային քաղաքներ։ Ինչպես միշտ, այս տարի եւս Արարատ բանկը Leasing Expo-ին հանդես է գալիս նոր եւ շահավետ առաջարկով, ուղղված վերականգնողական էներգիայի զարգացմանը։ Այս տարվա առաջարկը իրենից ներկայացնում է վերականգնող էներգիայի զարգացման ծրագրի շրջանակներում շահավետ պայմաններով լիզինգների առաջարկը։ Լիզինգները տրամադրվում են վերականգնվող էներգիայի զարգացման համար տեղադրվող արևային կայանների եւ այլ էլեկտրակայանների կառուցման, ընդլայնման եւ վերակառուցման համար։ Առաջարկը իրենից ներկայացնում է ՀՀ դրամով լիզինգներ սկսված 8,9%-ից, որը սուբսիդավորման արդյունքում դառնում է 0,9%։ Ծրագիրը նպատակ ունի խթանել կանաչ էներգիայի զարգացումը եւ բիզնեսներին հնարավորություն տալ իրականացնել էներգոարդյունավետ ներդրումներ առավել մատչելի պայմաններով։ Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի նախագահ Արսեն Բազիկյանի խոսքով, արդեն չորրորդ տարին անցկացվող Leasing Expo-ն դարձել է գործարարների համար կարևոր եւ սպասված հարթակ։ Այստեղ մեկ վայրում միավորվում են ֆինանսական եւ տեխնիկական լուծումները, հնարավորություն տալով բիզնեսներին արագ կողմնորոշվել եւ զարգանալ։ Տարին տարվա համեմատությամբ ունենք շատ ավելի ակնհայտ բարձր ցուցանիշներ եւ արդյունքներ, ինչը վերաբերում է եւ ֆինանսական կառույցների ընդլայնմանը եւ զարգացմանը եւ նաեւ գործարար միջավայրի եւ մատակարար ընկերությունների համար։ Թերեւս միջոցառումը մատակարար ընկերությունների համար է դիրքավորվելու Հայաստանում եւ լիզինգատուների ասոցիացիայի հիմնական առաքելությունը այս մասով համարում եմ իրականացված։ 0-ից մինչև 4% ֆինանսավորում հասանելի բոլորին կարգախոսով միջոցառումը նպատակ ունի ապահովել լիզինգային գործիքների հասանելիություն Հայաստանի ամբողջ տարածքում եւ տարբեր բիզնեսների համար։ Ուզում եմ նաև անպայման շատ ջերմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, հատկապես ցուցահանդեսի գլխավոր հովանավորներ Rox Armenia եւ Premium Machinery Armenia ընկերություններին, հիմնական գործընկեր Agba Leasing-ին, հովանավորներ Armenian Leasing եւ GMC ընկերություններին, ինչպես նաև համակազմակերպիչ Հայաստանի լիզինգատուների ասոցիացիային։ Meridian Expo կենտրոնում առաջատար ընկերություններին եւ գործընկերներին միավորող Leasing Expo 2026 ցուցահանդեսը բաց կլինի մինչեւ ապրիլի 12-ը։